Vorcim bolorin. Իմշացիրելի հետ է ոֆներին, հարգելի ներսինչ պեսեք։ Որի մենակ որքան հոգնած եմ։ Հենց նոր եմ եկել աշխատանքից։ Առավոտյան սկսել եմ ժամը 6-ից, 5-ից արթնանում եմ։ 6-ին արդեն աշխատանքի եմ լինում, 1-ին 1:30-ից վերջացնում եմ։ Հիմա արդեն ժամը 2:30-ը, ես սկսել եմ պատրաստել նաև իմ տանը։ Ցիրինես այսօր շատ հետաքրքիր, շատ արագ, կարելի ասել կարկանդակ եմ պատրաստելու, պիրոգ եմ պատրաստելու, որի հիմքը շերտավոր խմորն է։ Շերտավոր խմորը արդեն խանութից ձեռք բերված է, սարսափից չհանեցի, որովհետև մեծ գունդ է, իսկ ինձ փոքր գունդ էր պետք, ընդամենը 200 գրամանոց սովորական մի այսպես չափի վերցրել եմ։ Հիմա իր թուղթն եմ կկտրեմ, որ չխանգարի, իսկ մնացած բաղադրիչները ավելի հեշտ, ավելի արագ պատրաստել եմ, որպեսզի ձեր համար էլ հեշտ լինի։ Սիրելիներս, այս պիրոգը կարելի է օգտագործել որպես արդեն ճաշ, այսինքն եթե ես սա պատրաստում եմ, կարող եք կտղտել տաք վիճակում որպես ճաշ ուտել, ինքը բավականին հագեցնող և շատ համեղ ուտեստ է ստացվում։ Ուրեմն, ընտրում եք որևէ տեսակի կաթնաշոր, իմ մոտ կրեմային տեսակն է, որ արդեն շատ փափուկ է, հարթ տեսակն է, բայց դա նշանակություն չունի, բեկոնի, երշիկեղենի կամ նրբերշիկեղենի, ինչ-որ մի տեսակ, ուրեմն սա 200 գրամ էր կաթնաշորը, 150 գրամ բեկոն ենք օգտագործում կամ որևէ տեսակի երշիկ, նույնիսկ բաստուրմա կարող եք օգտագործել, հալվող որևէ տեսակի պանիր, իմ մոտ այս անգամ շեդր պանիրն է, պարմեզան պանիր եմ երեսին շաղտալու, սա պարտադիր պայման չէ, բայց ցանկալի է, 3 հատ ձու և ունեմ 250 գրամ սպանախ, մոտավորապես կշռել եմ, արդեն մի փոքրիկ տաք ջրով էփել եմ ու ջուրը թափել եմ, որպեսզի շատ ջուր չունենա, ամեն դեպքում ինքը ջեռոցում եփվելու է, գիտեք սպանախը կարելի է ուտել արդեն նաև առանց էփելու։ Ուրեմն ինչ ենք անում, ավելացնում ենք մի անգամից ձուն և կաթնաշորը ու այս 3 բաղադրիչը սկզբի համար լավ խառնում ենք։ Սիրելիներս, ես համեմունքներ չնշեցի, նամանավանդ աղը, աղ չեմ անելու, որովհետև պանիրը, բեկոնը, պանիրի տեսակները արդեն աղի են ու հաճելի չի, որ այս պիրոգը լինի աղի, բայց ես ճաշակի, եթե դուք համտեսեք, տեսնեք, որ կարիք ունի աղի, աղ կավելացնեք, այն տեսեք, այսպիսի զանգված պետք է ունենանք, աշխատեք սպանախը սառը լինի, որ ձուն լցնելուց մի անգամից չի եփի և ձվածեղ չստացվի, ավելացնում եմ բեկոնը, պանիրը, պանիրը կարող եք կտորներով մոցարելա էլ օգտագործել, ինչ սիրում եք նա էլ օգտագործեք, սա այսպես արդեն շերտերով կտրտված, տանը ինչ ունեք նա օգտագործեք, ես տանը սա ունեի, սա եմ օգտագործում, սովորաբար էմենտալ տեսակի պանիրն էլ եմ օգտագործում, որոնք բավականին հետաքրքիր համ ունեն ու շատ համեղ են ստացվում։ Այսպիսի պիրոգներ կամ նախուտեսներ ես հիմնականում պատրաստում եմ, երբ որ պետք է քաղաքից դուրս գնանք, մաքուրոթի, շատ հարմար է, պատրաստում եմ, ինքը և տաք վիճակում կարող ես ուտել և սառը վիճակում, բնության գրկում շատ հարմար է, կարող եք նույնիսկ ձեռով կտրատել և ուտել, այնպես որ սիրելիներս պատրաստեք, շուտով արդեն գարուն է ու խորհուրդ եմ տալիս, պատրաստեք և ձեր ընտանիքի անդամների հետ անուշարեք։ Պանիրը նույնպես 200 գրամ է, հիմա ես այս քանը կխառնեմ, մի քիչ էլ կպահեմ երեսին դասավորելու համար։ Այս ամենը լավ խառնելուց հետո ավելացնում եմ արդեն ամբողջը խմորի վրա։ Այս ամենը ավելացնելուց հետո մի լավ հարթեցնում ենք, ջեռոց միացնում ենք 180 աստիճան, հանգիստ պետք է եփվի, որովհետև ձուկը հետո մեջը թաց չմնա, համեղ ստացվի, պինդ գեղեցիկ զանգված ստացվի, եթե օրինակ շատերը կարող մտածեն, որ շերտավոր խմորը պետք է մի քիչ ավելի բարձր ջերմաստիճանում, ոչ սիրելիներս, այստեղ պանիր կա, կվարվի և այլը, հանգիստ կրակին սիրուն պատրաստելիք, մոտավորապես 35 րոպեյում պատրաստի լինելու, հիմա սա այսքանը վերջացրեցինք, մնացած պանիրը, որ կար, ուղակի այսպես երեսին դնելու եմ,
Arag este da savorum enc. Vor cam panire șat, hișec vor ais uteste, hens paneri șnorive. Ai încoșume panrov, e spanahov, carcandac. Italia im coșume torta salată, coni spinaci e formaggi. Ai sincanirig, ai să utestin asumen sar aghi tort. Irig să ranele nasum tort, ubaiți aghi salată. E parmezan panire amena verciun, cam vor evete sa chi cior panir carorec. Aghal e kerichovans catrec camel u avelatrec. Verțirele neves, ugharcum em geroț, motavra pe 30-35 rope, haluțun la ticianul meng, trelu, care le-a sel mai ales trel, vor ofete oameni de cum hamore, e cociun meng arcandac, ca handipeg e parte în patra scăli. Այլ մեր համեղ տորթը, սիրելիներս մի քիչ հովանալուց հետո հանում ենք նաև թուղթը ու արդեն կարող ենք մատուցել։ Սա է մեր համեղ անուշաբույր պիրոգը, սիրելիներս, որ իմանակ ինչ անուշաբույրում, երշիկի, բեկոնի, սպանախի, տեսեք որքան գեղեցիկ է, կտրվածքը որքան գեղեցիկ, շատ անուշ, սիրուն պիրոգ ստացանք, դուք էլ պատրաստեք հարգելիներս, պատրաստեք ձեր ընտանիքի անդամների հետ. Կարծում եմ, որ համամիտեք, որ այս ուտեստը կարելի է ուտել քաղաքից դուրս, եթե ինչ-որ մի պիկնիկի եք հավաքվում, քաղաքից դուրս պետք է ընդամենը ձեր ընտանիքով, որևէ ծառայտակ, կանաչ, որևէ մի բացատում, մակուրո չնչել, գիղ կարդալ կամ ընդհանրապես հանգստանալու համար, այն ինչպիսի մի փոքրիկ բան եք վերցնում և գնում անուշ օրեր եք անցկացնում։ Սիրելիներս, հիմա կփորձեմ ձեզ կասեմ ինչպիսին է համը, իսկ մենք կտեսնենք հաջորդ տեսանյութին, անպայման պատրաստեք, եթե չպատրաստեք, հաստատ չեք իմանա համը ինչպիսին է։ Դե ճիշտ է, բայց կփորձեմ։ Անտիր է, անպայման փորձեք։